Բարև ձեզ։ Շարունակելով Գյումրիի թեման, շարունակելով 88 թվականին տեղի ունեցած երկրաշարժի հետևանքների վերահսման թեման, ես հիմա զրուցելու եմ Շիրակ կենտրոնի ղեկավար Վահան Թումասյանի հետ։ Բարև ձեզ։ Այս ընթացքում 31 տարիների ընթացքում ամեն տարի, ամեն անգամ, ամեն կառավարություն նոր ծրագրեր է մշակել, դրանք իրականացվել են, լուծելու աղետի խնդիրները, այդ թվում և զբաղվածության, ասել է թե աղքատության, և բնակարանային շինարարության, տնտեսության զարգացման, սոցիալական վիճակի բարելավման և այլն և այլն։ Շիրակ կենտրոնը և Վահան Թումասյանը անձնապես այն եզակի մարդկանցից մեկն է, որ գրեթե ամենօրյա առնչվում է այս բոլոր խնդիրներին։ Իրականում ինչ պատկեր ունենք այսօր։ Գիտեք, ճիշտ է, դեկտեմբերի 7-ը ինքը կարծես թե կարևորում է այս խնդիրները նայելու, բայց համաձայն եմ, որ կարծես թե ես ամեն օր ապրում եմ դեկտեմբերի 7-ի ռեժիմով, եւ եթե ես եմ ապրում, որովհետեւ ասենք մի քանի ժամ օրական լինում եմ տնագներում մարդկանց հետ, այդ մարդիկ մշտապես են ապրում այդ վիճակին, այն մարդիկ, որոնք ապրում են տնագային ավաններում, կիսական շենք շինություններում, վտարային շենքերում, իրենց համար ամեն օր դեկտեմբերի 7-ը, որովհետեւ իրենք այդ ամբողջ օրն են այդ պայմաններում։ Հիմա ցավում եմ, որ խնդիրը երկարացկվելով 31 տարի, ինքը հիվանդության պես, երբ որ չփուժվեց, ինքը հիվանդությունը խորացավ եւ նոր բարդություններ տվեց։ Այո, եւ հիմա եթե մարդիկ մտածում են, որ միանգամից հնարավոր է լուծել այդ խնդիրը, միանգամից հնարավոր չէ, նույնիսկ հնարավոր չէ որոշել, թե ում բնակարան տանք, ում չէ։ Դա իշխանությունները էլ հիմա, երբ որ ասում են շահառուջ, ոչ շահառու, հաստատ համոզված եմ, որ իրենք էլ չեն պատկերացնում, որովհետև շատ դժվար է պատկերացնել, նույնը երբ մենք հովանավորների միջոցով ուզում ենք որևէ ընտանիքի բնակարան նվիրել, ընտանիքի ընտրությունը ամենադժվար գործն է։ Ես պիտի հարցնեի, թե այդ դեպքում, երբ որ հովանավորների օգնությամբ, ես գիտեմ, որ ամեն տարի ինչ-որ քանակի մարդկանց բնակարան, այս տարի արդեն 16 բնակարան, այս տարի 16 բնակարան, դժվար չի ինչ չափանիշներով եք որոշում։ Դժվար է, շատ դժվար է։ Ես եղել եմ տնակային ավաններում եւ կարծես թե բոլորի պայմանները նույնն են, մեկ աթոռ ավել կամ պակասի տարբերությամբ։ Այո, ինքը եւ ցավալին է, որ այս տարիները նաեւ ինքը ճակատագրական եւ հոգեբանական մեծ ազդեցություն ունեցավ, կարելի ասել նաեւ ֆիզիկական ազդեցություն, որովհետեւ եթե վերցնելու լինենք զորակոչից ազատված երիտասարդների մեծ քանակությունը հստակագային ավաններից, որտեղ այդ կենցաղային պայմանները, այդ ապրելակերպը ինքը նաև երկարաժամկետ ազդեցություն ունեցավ, եւ հիվանդություններ, քայքայված ճակատագրեր, որտեղ տնագային ավաններում ինքը միայն ֆիզիկական բան չի, որ տնագի մարդիկ ապրում են, ինքը նաև որոշակի հոգեբանություն է ձևավորում, բայց կյանքը ցույց է տվել, որ շատ արագ մարդիկ կարողանում են այդ վիճակից դուրս գալ, եւ տանում ես բարեկեցիկ միջավայր, երբ որ ասենք բնակարան ենք տալիս, շշմելու արագությամբ, որովհետեւ մարդիկ իրենք են ընդրել այդ պայմանները, երբեմն տարբեր արտերկրից հովանավորների հետ նայում են, ասում են, դու գիտես, Ամերիկայում էլ, Եվրոպայում էլ անտուն մարդիկ կան, փողոցներում են ապրում, մեծ տարբերությունն էն է, որ մարդիկ շատ դեպքերում այդ երկրներում իրենք են ընդրել այդ ապրելակերպը, այստեղ պարզապես աղետ է տեղի ունեցել, եւ ճակատագրի բերումը մարդիկ հայտնվել են այդ պայմաններում, այսինքն իրենք չեն ընտրել, իրենց համար դա սովորական երևույթ չէ, բայց պարզապես պարտադրված միջավայր է ստեղծվել, եւ իրենք գոյատևելու համար պարտադրված են նաեւ համակերպել այդ միջավայրին, երբ որ միջավայրին, վատ միջավայրին համակերպում ես, դու կարծես ես թե թուլանում ես ու ձերքերը ուշ չես ունենում, ինչ որ բան փոխել քո կյանքում, դրա համար արհեստական շնչառություն այդ բանը շատ եմ սիրում օգտագործել։ Գյումրիում եք դա արհեստական շնչառություն, այո, Գյումրիում պետք է արհեստական շնչառություն տալ, եւ բոլոր ոլորտներում, ոչ միայն անոթեբանության կացաների, այլ նաեւ աշխատանքի առումով, շուկայական տնտեսության կանոններով հնարավոր չէ աղետյալ վայրում ինչ որ արդյունքի հասնել, ինքը կարող է փոքր բան ազդեցություն ունենալ, այո, ասենք ջունգլիների օրենքով ուժերները կարողանում են դիմագրավել, դուրս գալ այդ միջավայրից, իրենք իրենց միջավայրը կառուցել, չգիտեմ, ինչ որ կան շատ հաջողակ փորձեր, իսկ օլիմպիադայի փող չեմպիոն ունենք տնագային ավաններից, էլի ես գիտեմ բազմաթիվ, որոնք, բայց ընդանուր առումով, ովքեր հանձնվում են ճակատագրին եւ այդ միջավայրին, իրենք պարտվում են եւ
Քայքայում են նաև ընտանիքները, քայքայում են մարդկանց առողջությունը, չմոռանանք, որ հարյուրավոր միայնակ տարեսներ կան այդ նագային ավաններում ապրող, ինքը պարզապես պետք է որոշումներ կայացվի։ Հիմա եթե համեմատել ունենք, հիմա շատ է այս վերջին շրջանում խոսվում սոցիալական բնակարաններում կառավարության կողմից 50 քանի բնակարանի բնակիչներին կառավարության նաև բարեգործական հիմնադրամի չէ, հա, կառավարությունը որոշում կայացրեց իր կողմից սոցիալական բնակարաններ տրամադրված տարեսներին, նաև կոմունալ ծախսերը հոգալբերության կողմից, բայց ի՞նչ բանեն այն ընտանիքները, որոնք տնակներում են ապրում։ Այսինքն անհավասար մոտեցում է, այսինքն մարդը, ով ավելի վատ վիճակում է, նրա վիճակը ավելի վատանում է, ու մի քիչ նորմալ վիճակի մեջ է բերեպետությունը, նրա վիճակն ավելի լավացնում։ Սա նշանակում է, գիտակցության պակասը կա պրոբլեմի, զգալու պակասը կա։ Դա համար, ինչ ասեմ, պետք է նոր իշխանություն է, երիտասարդ թիմ է, իրենք հասկանում են երկրաշարժին նույնիսկ հնարավոր շատերը ծնված չեն եղել, այլ որ մնացը տեսնեին կամ զգային այդ ամբողջը, տնակային ավաններ մասին գաղափար չունեն, աղքատություն չգիտեն ինչ բան է, իրենք պետք է շփվեն, զգան, որ ճիշտ որոշումներ կայացնեն։ Նոր կառավարության որոշումով աշխատանքային խումբ ստեղծվեց, ինչ որ բոլոր այդ խնդիրները գույքագրելու եւ ըստ այդմ լուծումներ տալու։ Ինքը ավելի շատ, որի մեջ ընդգրկված եմ, 2000 ժողով է ստեղծվել, մեծ եւ փոքր, երկուսում էլ ես կա։ Եվ այդ հանձնաժողովներն ավելի շատ գիտահետազոտական ինստիտուտի դեր կատարեցին, շատ կարևոր դեր, շատ լավ աշխատեց եւ քաղաքացիական կոմիտեին եւ աշխատեց տեղական մարզային իշխանությունը, բայց ընդամենը ամփոփ պատկերը կամ իրական պատկերին մոտ վիճակը ստանալու, բայց դա պետք է հիմք հանդիսանա որոշումներ կայացնելու։ Այսինքն առաջի քայլը կարևոր է, շատ ես գիտեմ, ինչ նոր բաներ չեն հայտնագործել ուսումնասիրություններով։ Այն ինչ որ միշտ ասում ենք, 1-2 թիվ ավել պակաս, բայց եթե դա հիմք չի հանդիսանալու, չի հանդիսանում որոշումը։ Ես կարծում եմ ոչ։ Ես եթե հիմա ես նայեմ, դեպի կարգավոր ծրագրով ՊԳՎ-ների ծրագիրը, դա կարող է նախորդ տարի, ասենք տարածքային ինտեգրական ինքնակառավարման կամ տարածքային կառավարման ավելի շուտ մարմիններն ասում են, որ հաջորդ տարի արդեն պետությունը իր պարտավորությունների մասով բոլորին կառաջարկի այդ ծրագիրը, որպեսզի իր պարտավորությունը։ Ես անկեղծ ասած չեմ հասկանում, թե բոլորին ասելով ինչ նկատի ունեն։ 2000-ին անօթեմանության կարգավիճակը, հիմա տեսեք, Գյումրի մոտավորապես կա 2800 տնակ օֆիցիալ։ Ես անկեղծ ասած այդ չափազանցված եմ համարում այդ թվերը, որովհետև ամեն տնակ չէ, որ բնակիչներ ունին, կամ ամեն տնակի բնակիչներ չէ, որ կարիկավոր են։ Ունենք նաև տասնյակ, վախենում եմ ինձ թիվը ասեմ, 90 վտարային, երրորդ, չորրորդ կարգի վտարային շենքեր, որոնց բնակիչների հանդեպ եւս պետք է պետությունը պարտավորություններ ունենա, որտեղ մարդկանց տասնամյակներ խոստացել են, որ ձեր շենքերը կամրացնեն, ձեզ կտանք, այսինքն իրենց անօթեվաներ տածակում չեն հաշվառել, որտեղ ինչ-որ մի տեղ ունեցել են կացարան։ Հիմա այդ թիվը շատ մեծ է ստացվում։ Լավ, այդ ընտանիքներին մենք երբ ենք որոշել շահառու ճանաչել, որ հիմա ասում ենք շահառուներ չունենք։ Հիմա դա հավասար է, ինչ-որ մեկը իր չգիտեմ, կաբինետի դուրը փակի, որը չկարողանա մտնել, եւ հետագայում ինքը պատճառաբանի, որ չես մտել իմ կաբինետը, դրա համար ես չեմ տեսել քեզ, չեմ հանդիպել քեզ հետ։ Այդ որոշում չկա։ Այսինքն ճիշտ լիներ կառավարությունը հաշվի առնելով այդ ուսումնասիրությունները, այդ հսկայական փաստերը, ինքը նոր ծրագիր ընդուներ աղետիկոտու անօթևանության խնդիրների լուծման, տնակների ազատման, եւ այդ ծրագրի հիմա վրա որոշումներ կայացներ, եւ մենք սահմանենք ծրագիրը ունի 20 տարվա համար, 25 տարվա կտրվածքով լիներ, բայց մենք հասկանայինք յուրաքանչյուր տարի ինչ է լինելու։ Այսինքն նաև չի միանավակ որոշումով, այն էլ ոչ ռացիոնալ որոշումով, որտեվ այդ 3 միլիարդը եթե սահմանված է, որ ՊԳՎ-ների ճանապարհով կներեք, մենք կամ բնակֆոնդ չունենք, որ մարդիկ կարողանան բնակարաններ կնել։ Գյուղեր կան, որ ամեն գյուղում 9, 10, 12 շահառու է ճանաչվել, եւ նրանց ՊԳՎ-ները տրամադրում, բայց այդ գյուղում ոչ մի բնակարան չկա վաճարկի։ Մարտը նույնն էլ քաղաքում։ Նույնը դե քաղաքում եւս։ Գլենդել Հյուզի ես միշտ այդ օրինակն եմ բերում, որ շատ են քննադատում անվորակ կառուցման եւ այլի համար, ոչ թաղամասի, ոչ երկու թաղամասի համար։ Հիմա ոչ երկու թաղամասում բնակարան չկա վաճարկի։ Բոլորը գնացինք ինչ կար վաճարկի։ Եվ որոշակի բիզնես շահերի հետևանքով գնացին բնակարաններ, հիմա ըստ էության փակ թաղամաս դարձավ։ 1-2
շատ թանկարժեք գներ սահմանված բնակարաններ կան վաճարկի։ Հիմա այդ մարտը մնացած տեր, ասենք, անի այն շենքերը, որոնք երկրաշարժից հետո են կառուցվել, որտեղ իմաստ չունի գնալ վտարային շենքից բնակարան առնել։ Դեռ նախորդ տարիներին եղել է։ 4-րդ կարգի վտարային շենքում բնակարան են վաճառել։ Հիմա այդ բնակարան գնաց ընտանիքը շահառու է ճանաչվելու։ Այսին մի անգամ իրեն ԲԳԲ-ն տվել, ինքը գնացել է այժմ բնակարան է գնել, ասենք 26 շենքից, այդ հայտնի Կոշտոյան 26 վտարային կիսափլված շենքից բնակարան է գնել։ Բայց նաև այսպեսի բան են ասում, թե հիմա բնակֆոնդը այնքան է, նույնիսկ ավելին, քան եղել է մինչև երկրաշարժը։ Բայց այսքան անոթ է ունենք։ Դու Գյումրեցի ես։ Այն ժամանակ էլ բնակության թիվը ու հիմա համեմատելի չի։ Հիմա տես, այդ խոսակցությունները կար։ Հիմա ես մի 3-4 լուսանագար տեղադրեցի Լենինականից։ Ասենք Մալայա Զեմլյայի, չգիտեմ Տեյրան փողոցի, եւ ասեցի ցույց տուրեք երկրաշարժից հետո կառուցված ձեր թաղամասերը եւ համատեք այդ լուսանագարների հետ։ Այդ գիտես ինչ պատճառաբանություն էին փնտրում։ Ո՞տեր դրան պաշտրամաբանությունը, ոչ կարող 280,000 քաղաքը տեղավորվեր 110,000-անոց քաղաքում, ոչ կարող էր։ Այսինքն դա զարմանալի է, հասկանում եմ։ Հասկանում եմ, լավ օգտագործեցին, որպեսզի գիտես, երբ որ իշխանությունը չի ուզում պրոբլեմը լուծել, մեղավորությունը գցում է հենց այն մարդկանց վրա, որոնք այդ ծանր պայմանների մեջ են ապրում։ Այսինքն դու մեղավոր ես, որ աղքատ ես, դու մեղավոր ես, որ անտուն ես։ Հապետ մտի երկրաշարժը բնականը կործել է, տնագում է ապրում, կամ եթե դու ԲԳԲ-ը ես տվել $1,000 ամեն մի սենյակի համար, բայց բնականի արժեք եղել է $2,000 մեկ սենյակը, ոչ կարող էր $1,000-ով $2,000-ով բնականը գնել։ Եվ հիմա այդ լուսանկարները հրապարակեց, հետո այլևս այդ խոսակցությունը փակվել է, ես չեմ ասում, որտեղ ասացի ցույց տվեք, մի անի թաղամաս չունենք, մի ադել մուշ, հա, բայց հիշել են նագանը։ Քանի թաղամաս, քանի թաղամաս է կորզանվել, ոնց կարող էր նույն քանակությամբ բնական վերականգնված լինել։ Այդ կարող է, գիտես ինչ էին ասում, մոտավորապես հետևյալ թվերն էր, որ երկրաշարժի պայն անմիջապես փլված շենքերի քանակով, ոչ թե հետագայում քանդված։ Այսինքն երկրաշարժի պայն քանի շենք է բնակարան է քանդվել, այսինքն քանդվել է, ասում են 28,000 բնակարան։ Հիմա ասում են մենք կառուցել ենք 21,000 կամ ԲԳԲ-ի միջոցով տրամադրել ենք, բայց չեն հաշվարկում, որ այն ԲԳԲ-ների մեծ մասը պարզապես չի իրացվել նպատակային։ Լավ, այսինքն բնակարանային խնդիրը այնպես չի, որ 1-2 տարվա լուծվելու բան։ Չէ, եթե իշխանությունները, գիտես ինչ, հետեղափոխական հասկանում եմ, այդ ցկտումը, որ միանգամից լուծենք պրոբլեմը կամ շատ մեծ թիվ վերցնենք, ես ասում եմ 110-112 շահերը են վերցրել 20 թվականին Գյումրիից, դրա փոխարեն թող վերցնեին 70-80, բայց ամբողջական լուծվի։ Մյուսը տնտեսություն, սոցիալական վիճակ, ճիշտ է, հիմա բոլորը այդ մասին բարձրաձայն խոսում են եւ ճիշտ են ասում, Գյումրիում այդ աշխուժությունը նկատվում է, ቱրիզմի փողոցներ, փողոցաշինություն, բան եւ այլն։ Բայց էլի է պետք ասեմ, ինձ եզակի մարդկանցից մեկն է, որ գրեթե ամենօրյա ռեժիմով աղքատության դեմքը տեսնում ես, շատ դաժան դեմք ունի։ Հիմա տեսեք, առաջինը այս տարի ավելի շատ վարելափայտի կարիք ունեցող ընտանիքներ կան նախորդ տարիներին։ Հասկանում եմ հետևանքները, այսինքն աղքատություն չի կրճատվել, երկրորդ անդառները փակել են կտրելը, այլ ընդրանքը չեն առաջարկել, մարդիկ մնացել են փաստի առաջ, թանկացել է վարելափայտը։ Երկրորդ, ասում են ቱրիզմը, հասնած դրուշակ են դարձել ቱրիզմը, վարչապետը մի հայտարարություն արեց, ասեց սեպտեմբերի 21-ի երբ որ Գյումրիում նշեցին ամբողջ Հայաստանում, նույն քանակությամբ ՀԴՄ-ները խփվել, ինչ նախորդ օրերին, երբ այդ բան, դա նշանակում է, որ ոչ մի շարժ չի եղա, այսինքն այն խանութները, որ փակվել էին այդ օրը, տոնական օրեր, այսինքն որևէ տնտեսության վրա ազդեցություն չունի։ Երկրորդ, ቱրիստները հիմնականում Գյումրի գալիս են մի քանի ժամով, քաղաքի կենտրոնական հրապարակման են գալիս, եւ ቱրիզմը դրոշակ դարձնելով հնարավոր է մենք ավելի շատ վնաս հասցնենք Գյումրիին, որովհետեւ համաչափ զարգացմանը խանգարում է։ Եթե բիզնեսը, տնտեսությունը քաղաքի տարբեր ծայրամասերում սկսեին գործել, հիմա տեսնում ենք, որ ቱրիստական հոսքը քաղաքի կենտրոնում իրենք կթողնեն ավելի երկարաժամկետ բիզնեսի ստեղծման բանը, մտքից կհրաժարվեն, գնան քաղաքի կենտրոնը, մի սրճարանը բացեն, որը որևէ արդյունք չի տա։ Դրա համար ቱրիզմը, ով որ ասում է իշխանություն, պարզապես ասել, վարչապետը ասել ቱրիզմով քաղաքը զարգացնենք, տեղական իշխանության իշխանությունները ասում են ቱրիզմը, բայց իրենք կարող են մի փաստ բերել, որ դա տնտեսության վրա կամ մարդկանց բարեկեցության վրա ազդել է, որովհետև չէր կարող ազդել, կարող էր ասում են ցգի ծորի վրա։
բայց դիտես նախքան դել էին գալիս որովհետև ቱրիզմի համար միայն ቱրիզմը հիմք ընդունելով մենք ստեղության ամբողջ ուշադրությունը բերում ենք այդ ոլորտի վրա բացի թողի վիճակի ենք մատնում մնացած կարևորագույն առասարակ Գյումրին կառուցել են գյումրեցիները եթե ուզում են քաղաքը վերականգնել ቱրիզմի մշակույտային քաղաք գումարի արկելոցը վերականգնել ինքը պետք է հնարավորություններ ստեղծեն որ գյումրեցիները բնակվեն միջոցներ ունենան կարողանան այն ինչպես նախինում է եղել այլ երկրի չեն եղել տուրիստները չեն եղել Գյումրին կառուցել ես միշտ այդ իշխանությունները որ լսում եմ հասկանում եմ որ պարզապես մոդայի հետևից եւ ինչ որ մի բան ասելու համար են ասում որը հաստատված հիմք չունեն թե դա ինչ տվեց եւ ամենամեծ եւ եկամտաբեր տուրիստական այդը լինում է Շիրակ կենտրոն, որը դա մեր սոցիալական ቱրիզմ է եւ գալիս են մարդիկ, որոնք հովանավորն են եւ մոտ 1 միլիոն դոլարի միայն մեր գործընկերները, որ եկել են, ներդրում են արել Գյումրիում։ Եթե դա չի ազդել մարդկանց բարեկեցության վրա, տնտեսության վրա, ո՞նց կարող է, ասենք, Աբովյանի կամ իստեղերի դպրոցականները եկել, հնարավոր է Շիրազի տուն թանգարանը շաբաթ կիրագյուրը հեր տերել։ Ինչ կարող է տնտեսության վրա ազդել։ Ո՞նց կարող է ազդել։ Եվ որ ամբողջ ուշադրությունը դրա վրա է բևեռում, նույնիսկ ասում ավելի մեծ վնաս են հասցնում եւ քաղաքի համաճապ զարգացման եւ տնտեսության աճյուղերի զարգացման վրա առավելևս տարիներ շարունակ գործազրկության, կրթության վատ կրթություն ունենալու, կրթական համակարգ ունենալու պատճառով մենք նույնիսկ փոքր սպասարկման ոլորտի կադրեր չունենք։ Մենք հիմա եթե նույնիսկ գործարաններ բացեն, մենք լուրջ խնդիրներ կունենանք աշխատուժի։ Եթե մարդիկ արիստաբոնես չի մնացել Գյումրիում, պահանջարկ չի եղել եւ մարդիկ այլ երկրներ են կամ գտել կամ այլ մասնագիտություն են փորձել ձեռք բերել կամ չգիտեմ կամ առհասարակ մասնագիտություն ձեռք չեն բերել։ Իսկ ի՞նչ է պետք անել, ասենք այդ ներ դրումային միջավայր ասվածը բարելավելու, որ այդ տուրիստական հոսքը, որ կա ներ sisters-ից, նաեւ որոշակ մարդկանց մտածել դա, ասենք ներ դրումների եւ ինչ որ ճյուղերում ներ դրումների զարգացնելու համար։ Եթե ቱրիզմը ասում եք ընդհանուր տնտեսության եւ բարեկարության վրա այդքան մեծ ազդեցություն չի։ Առաջին մենք պետք է իրականում որպեսի մարդ է վիճակի լինել, լինի աշխատելու, մտածելու եւ ինչ որ մի ելք գտնելու իր վիճակից դուրս գալու համար մարդու սոցիալական վիճակը մի քիչ փոխելավի։ Այսինքն դա երեք էլ միտեղ կարծում եմ Լեռնային Վրաստանի Լեռնային գյուղերում ամբողջ ծմրան տասկում ջերուսման ծախսերը վերջին է հոգում։ Եթե պատկերացնում ես տնակներում ապրող մարդիկ 20,000, 15,000, 30,000 կամ մաքսիմում նպաստով պետք է եւ գոյատևեն եւ լուծեն իրենց ջերուսման խնդիրները։ Այս իմ մասկանց պետք է դուրս հանենք։ Հասկանում եք արհեստական, ինքը շուկայական հարաբերությունների մի կողմ դիտենք։ Մենք աղետի կոդու վերակազմման մի ծրագիր կանենք, մարդկանց դուրս ենք անում, տանում ենք նորմալ պայմանների եւ հետո բարենպաստ պայմաններ ենք ստեղծում ներդրումների համար։ Այդ դեպքում ես համոզված եմ, որ բիզնեսը կաշխատի Գյումրիում արդեն։ Այսինքն նաև ներդրումները ոչ միայն արհեստական շնչառություն ասվածի ճանապարհով կան, այլ իրենք է շագրգված կլինեն գալու, որովհետև մարդիկ արդեն նորմալ պայմանների մեջ են։ Բայց եթե մարդը ծայրահեղ աղքատ, ինքը մի տնակային ավանում, մի տնակի մեջ խանութ է դրած։ Մտա այդ խանութը, տեսնում եմ հին հաց են վաճառում, ասում եմ, «Խեժ մարդը ունեն նոր թարմ հաց վաճառի»։ Ասում եմ, «Բայց թարմը չեն գնի»։ Ասում եմ, «Ինչո՞ւ ոնց չեն գնի»։ Մտա քսա երեխաները շատ կդեն այդ հացը, թարմ հացը։ Դրա համար բոլոր շագրգված են հին հաց վերցնել, որ կարողանան երեխաների պահանջմունքը բավարարել։ Եթե դեր ծնվածության նման ծայրեղ վիճակ է, մենք ո՞նց կարող ենք մտածել, այս մարդիկ կարող են իրենց քաղաքը զարգացնել, չգիտեմ, տնտեսություն աշխատի, բիզնես աշխատի եւ այլն։ Մի անգամ է պետք է առաջին հերթին մարդկանց ճայից դուրս հանել, փրկել այդ վիճակից, որ մարդը մեկ երբ որ լինում է փորձ, ամենածայրահեղ, ամենաթշվառ, նույնիսկ բարոյական առումով ամենավատ կարգավիճակում գտնվող մարդուն տանում ենք նոր տուն, երկրորդ օրը չես ճանաչում այդ մարդուն։ Ինքը լրիվ ուրիշ մարդ է դառնում։ Ասում եք, առաջինը այդ խնդիրը դիտեցին, բայց մարդկանց թողել են տնակների մեջ, կոմունալ կենցաղային պայմանների զորք, դժվարություն, թերսնվածություն, ոչ մի հույս չունի ապագայի հանդեպ։ Այսօր երեխաները, որ հանդիպեցին հանրապետության նախագահ, այդ երեխաներին ասում են, ձեր ամենա, բանովս, հայտնի դեմքը, որը աստղը կամ պաշտենյան, որն է եղել հանդիպել, ասում են՝ դուք։ Ինձ են ասում։ Ասում են, ինձ բարձր, որ ես ինձ բարձր կարգավիճակի մարդ չեն հանդիպել այդ երեխաները։
10-15 տարեկան երեխաներ են։ Պատկերացրու՞մ եք մարդիկ ինչ մտքերով է չի անցել։ Հիմա այս ինչքանությունը պետք է գնան այդ հասարակությանը։ Քաղաքապետ մարսպետ կամ իս պատգամավորների տնակային ավաները մանկալ մարդկանց նստել զրուցել, հոգեգան, գիտեմ, այդ հոգեբանական ազդեցություն գործել, ինչ որ փորձել թեթև փոքր հարցերելուց։ Ծայրահեղ ճգնաժամային վիճակներում նման կերպ են գործում։ Միայն լսարանային այդ տրեյնինգային, սեմինարային ճանապարհով չես կարող լուծես խնդիրը։ Նույնիսկ ասում արհեստական շնչառություն, ներդրումներ, արհեստական, առանց եգամտի ակնկալիքի։ Շնորհակալ եմ։ Ես զրուցում էի Շիրակ կենտրոնի ղեկավար Վահան Թումասյանի հետ, լավ մնացեք։